ոչինչ են 1999 թվական Վազգեն Սարգսյանը վարչապետ է նայում է տնտեսությունը Պարզում է տասնյակ բիզնեսմեններ ժամկետանց պարտքեր ունեն պետությանը Ցուցակը բաժանում է նախարարների միջև Հանդիպեք ասեք պետության պարտքը վերադարձնեն Հանձնարարում է Վազգեն Սարգսյանը Մի շփոթից կանչում է Զեկուցեք ինչ եք արել Նախարարներից մեկը զեկուցում է Իմ ցանկում 5 հոգի էին 4-ի հետ պայմանավորվել եմ ժամանակացույց են կազմել կվճարեն 5-րդի հետ հանդիպեցի սուրճ խմեցինք ասեցի այսպես այսպես պետության փողը պիտի վերադարձնես ասաց ձեզ տալու չունեմ պետության մերն էլ այդպես էլ ասաց հարցնում է Վազգեն Սարգսյանը այո այդպես էլ ասաց դրան կբերես ինձ մոտ ասում է վարչապետը գալիս են ներս մտնում բարև ձեզ պարոն վարչապետ ասում է նախարարը բարև ձեզ զեկուցեք պարոն նախարար մյուսն էլ է բարևում վրան չի նայում սենյակում այդպիսի մարդ չկա գոյություն չունի այս մարդուն հանդիպեցի պարոն վարչապետ ասաց ձեզ տալու չունեմ պետության Մյուսը փորձում է թույլ կտակ, պարոն վարչապետ, չկա վրան չի նայում գոյություն չունի։ Դուք ուժային նախարար եք, չէ՞։ Այո, պարոն վարչապետ։ Գնդակահարել։ Ազատ եք։ Բիզնեսմենը չոքում է, կախ կանձում, հատակը կարծեմ թաց է։ Կատարել, պարոն նախարար, ասում է Վազգեն Սարգսյանը։ Նախարարը շրջում է դու որ դուրս գա այս աղբն էլ հետը տար ասում է Վազգեն Սարգսյանը երեք օր հետո պետության պարտքը վճարված էր զիջ ցուցանե պատմությունը անցել է 22 տարի մարդիկ դուխավորվել են այս դահլիճում փորձում են վարկաբեկել Վազգեն Սարգսյանին մեղադրում են պետական հեղաշրջում անելու մեջ ինչպես տմարդի Ռոբերտ Քոչարյանին մեղադրում Ձեզ համարձակության համար 22 տարի էր պետք, այն ժամանակ մեղադրեիք, թե խառնել եք ինչ է պետությունը, ինչ է բիզնեսմենը։ Սա հարցի մի կողմն է, երկրորդն էլ կա։ Վազգեն Սարգսյան ազգային մտածողության սիմվոլ է, պետական գործիչ, Արցախի ազատության նվիրյալ։ Սա են փորձում ոչնչացնել։ Խայտառակ պարտությունից, համազգային ողբերգությունից, Շուշիում Վազգեն Սարգսյանի արձանը փախցելուց հետո սա են անում։ Հանուն թուրք-ադրբեջանցի հետ բարիդրացիության, իրականում հանուն փողի եւ իշխանության։ Միջանկյալ մի հարց եմ Պուճուրին։ Վազգեն Սարգսյանի արձանը Շուշիից հանելու համար միայն Ստեփանակերտ է զանգել, թե նաև Հայաստանի կառավարություն։ Չեք հաջողվել ոչնչացնել սիմվոլները։ Ձեր ժամանակը կարճ է։ Փողն ու իշխանությունը ոչինչ են ազգային պետական մտածողության արժեքների դիմաց։ Վազգեն Սարգսյանը լինելու է, դուք ոչ։ Այս կարճ խոսքի մեջ ես 11 անգամ եմ տալիս Վազգեն Սարգսյանի անունը, 2 անգամ Ռոբերտ Քոչարյանի։ Այս երկու անունները եւ ելի անուններ հաղթանակի հոմանիշ են։ Լսեք այս անունները, որ սրանից հետո 13 անգամ մտածեք խոսելուց առաջ։ Շնորհակալ եմ։